Հուլիսի 13-ին տեղի ունեցավ ոստիկանության, անձնագրային և վիզաների վարչության 2016 թվականի առաջին կիսամյակում կատարած աշխատանքի արդյունքների ամփոփում, որը վարում էր ոստիկանության պետի տեղակալ Անուբախ Ամբարյանը։ Վարչության պետ մնացական Միջախչյանը ներկայացրեց հաշվետու ժամանակահատվածում իրեն ստորաբաժանումների կատարած աշխատանքը, վերհանեց քաղաքացիների սպասարկման ոլորտում առկա մի շարք խնդիրներ, նշեց դրանց հաղթահարման միջոցներ, աշխատանքն արդյունավետ դարձնելու և հերթերը բացառելու ուղիներ։ Անձնագրային և վիզաների վարչության աշխատանքը գնահատելով լավ, ոստիկանության պետի տեղակալ Անուբախ Ամբարյանն անդրադարձավ ծառայողների կողմից գործառութային պարտականությունները կատարելիս բացառապես օրենսդրությամբ առաջնորդվելու, մեկ պատուհանի սկզբունքով քաղաքացիներին սպասարկելու, էթիկայի կանոնները պահպանելու, իրավունքների իրացման հարցում քաղաքացիներին հնարավորինս աջակցելու անհրաժեշտությանը։ Նա նաև ներկաներին փոխանցեց ոստիկանության պետի շնորհակալությունը պարտականությունները հավուր պատշաճի կատարելու համար։ Նույն օրը Անուբախ Ամբարյանը մասնակցեց նաև ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության ամփոփիչ նիստին։ Վարչության պետի տեղակալ Միշա Սարդարյանը ներկայացրեց կատարած աշխատանքը։ Վարչության պետ Վարդան Մինասյանը անդրադարձավ մի շարք թերությունների ու նշեց դրանք շտկելու ուղիներ։ Գլխավոր վարչության աշխատանքը գնահատելով լավ, Անուբախ Ամբարյանը շնորհակալություն հայտնեց ներկաներին բարեխիղճ ծառայության համար, հույսով, որ առաջիկայում արդյունքներն ավելի ոգևորիչ կլինեն։ Հուլիսի 13-ին ճանապարհային ոստիկանության պետ Արմեն Հակոբյանի գլխավորությամբ տեղի ունեցավ անցած 6-ամսյա աշխատանքի արդյունքների ամփոփումը։ Արմեն Հակոբյանը դրական գնահատեց հաշվետու ժամանակահատվածում տեղի ունեցած միջոցառումների ընթացքում ճանապարհային ոստիկանների ծառայությունը, անդրադարձավ ճանապարհային երթևեկության անվտանգության կազմակերպման ու հսկողության, քաղաքացիների հետ շփման առանձնատկություններին և այլն։ Զեկույցով հանդես եկավ ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արմեն Խաչատրյանը, ներկայացնելով ոչ սթափ ների և այլ իրավախախտումներ հայտնաբերելու նպատակով անցկացված 200-ից ավելի միջոցառումների արդյունքները։ Նշվեց, որ հաշվետու ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանները հայտնաբերել են ԴԱՀԿ ծառայության կողմից հետախուզվող 149, օպերատիվ հետախուզման մեջ գտնվող 25, փոխանինված համարանիշերով 31, առանց հաշվառման համարանիշի 4 տրանսպորտային միջոց։ Ճանապարհային ոստիկանների մասնակցությամբ բացահայտվել է թմրանյութերի անօրինական շրջանառության 5, մարմնական վնասվածք հասցնելու 3, խուլիգանության 2, անձի առևանգման, կողոպուտի, ապորինի զենք զինամթերք կրելու և պահելու, հետախուզման մեջ գտնվող անձի հայտնաբերման 1-ական դեպք։ Ճանապարհային ոստիկանները կանխել են ինքնասպանության 2 դեպք։ Ամփոփումը եզրափակեց ճանապարհային ոստիկանության պետը, հաշվետու ժամանակահատվածի լավագույն ձեռքբերում համարելով ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհվածների թվի 28-ով նվազումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 12-ից 13-ը Հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 14 դեպքից բացահայտվել է 13-ը։ Բացահայտվել է գողության 8, խարդախության 5 և հարկերից խուսափելու 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Փետրվարի 25-ին անհայտ անձինք տեխնիկական միջոցների գործադրմամբ մտել էին Ավանի Սայաթնովա թաղամասի շենքի բնակարաններից մեկն ու գողացել հեռուստացույց։ Գործի քննությամբ ձեռք է բերվել շենքում տեղադրված անվտանգության տեսախցիկի տեսագրությունը, ուր երևում են գողությունը կատարած անձինք։ Նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք զանգահարել 011 63 28 64 102 հեռախոսահամարներով կամ դիմել ոստիկանության նոր նորքի կամ մոտակա բաժին։